Բարև հարգելի ընկերներ, այս տեսանյութում կարող եք պահել ձեր ցանկությունը, ձեր մտքերը, ձեր հարցերը և կստանաք ձեր պատասխանները։ Մշտապես լինում են չորս տարբերակ ցանկության տեսանյութը, այդպես էլ կշարունակենք տրադիցիայի համաձայն, այն ինչպես որ կատարվել է։ Պահեք չորս տարբերակներից որևիցե մեկը կամ չորսն էլ պահեք տարբեր ցանկություններ, եթե իհարկե ունեք։ Նաև ժամանակ պահեք ձեզ համար, որպեսզի հասկանաք, որքան ժամանակ հետո կարող է ուշանալ, եթե ինչ-որ ձեր հարցի պատասխանը, ձեր ցանկության պատասխանը կարող է ուշանալ, որ գոնե իմանաք, թե ինչքան ժամանակ հետո է դա տեղի ունենալու։ Մինչև կպահեք, իհարկե, կարող եք կանգնեցնել, չնայած ես կկանգնեցնեմ հիմա տեսանյութը և արդեն կնայենք առաջին տարբերակը։ Ֆիքսվեք այդ առաջին տարբերակի վրա, այն ինչ որ դուք ուզում եք, այն ինչի մասին որ մտածում եք կամ ում մասին որ մտածում եք, պահեք ձեր մտքում և պատկերացրեք, ֆիքսվեք և այլն, հա, այն ինչպես որ կասեր միշտ Արմինեն։ Այսքանը, դե դուք մինչև պահեք, ես արդեն առաջին տարբերակը կտեղադրեմ։ Առաջին տարբերակի համար բավականին հիանալի քարտ էր, նաև աստղ ընկավ։ Ճիշտ է, անմիջապես դեմ դիմաց չընկավ, կողքն էր, բայց համենայն դեպս ընկավ։ Այնպես որ շնորհավորում եմ բոլորիդ, ովքեր որ պահել են առաջին տարբերակը, ձեր ցանկությունները կիրականանան։ Նաև սիրո հետ կապված, եթե ինչ-որ ուզում եք նոր սեր, նոր հարաբերություններ ևս էլի, նաև օտար լեզուներ սովորել, բիզնեսի հետ կապված բիզնես բացել, նոր գործեր սկսել, բիզնեսում փոփոխություններ անել, նաև ընկերները ձեզ կհրավիրեն որևիցե առիթի, այնպես որ պատրաստ եղեք։ Կամ սա ծնունդ է, հրավիրել են արդեն ձեզ և պետք է գնաք։ Այսքանն է առաջին տարբերակի համար։ Իհարկե, հիանալի տարբերակ, եթե ովքեր որ ընտրել էին, ապա ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ։ Իսկ մենք կանցնենք երկրորդ տարբերակին, պահեք, ֆիքսվեք ևս ձեր ցանկության վրա, որպեսզի ևս աստղ ընկնի։ Հարգելի ընկերներ, երկրորդ տարբերակը ևս ընկավ աստղը։ Ես ոչինչ չեմ անում, ուղղակի ես տեսանյութից այն կողմ տեղադրում եմ քարտեր, ուրիշ ոչինչ չեմ անում։ Չեմ դասավորում ոչ մի կերպ։ Այնպես որ ևս երկրորդ տարբերակի ցանկությունները կկատարվեն, շնորհավորում եմ ձեզ բոլորիդ։ Եվ ովքեր որ ցանկանում էին հարսանիք, ապա արդեն կարող եք պատրաստվել հարսանիքի, որովհետև սա ամուսնության առաջարկը չի, այլ արդեն կարող եք որոշել հարսանիքի օրը։ Դե ցանկությունները իրականանում են, նաև նվերներ կստանաք այդ օրը, ովքեր որ դե պահել էին, որ նվեր կտա արդյոք իմ սիրելին ինձ կամ դե աշխատանքի վայրը։ Եվ լեզուներ սովորելու, լեզու պետք է սովորեք կամ ցանկություն եք հայտնել լեզու սովորել։ Նաև այստեղ աշխատանքի ընդունվելու հետ կապված, բիզնեսի հետ կապված, բիզնեսում պայմանագրեր կնքելու հետ կապված, նաև գործարքներ կնքել, ապա այդ ամենը ևս կիրականանա։ Եվ հակառակ սեռի ներկայացուցչի հետ ծանոթություն, դա ևս այստեղ։ Նաև տեղափոխություն, բնակարանի տեղափոխություն, այստեղ բնակարանի վերանորոգում և բնակարանի տեղափոխություն ևս, նաև գնում, եթե ուզում եք բնակարան գնեք, այստեղ ևս կա, հա, ոնց որ բնակարանի գնում, վերանորոգում և տեղափոխություն, այդ երեքը կա։ Նաև ինչ որ հարցում հաղթանակած եք դուրս գալու, ինչ որ մի բան ձեր օգտին է լինելու, ինչ որ, նաև կարող եք լոտոյում շահել, կարող եք։ Նա եթե մրցույթ է, ապա ևս առաջին տեղում, բայց իհարկե ոչ սպորտային, սպորտայինը մեկ ուրիշն էր, Արմինեն ասեց, դա էլի շատ ոնց որ շահում է, թեկուզ եթե դպրոցում ոչ մի մրցույթ է և այլն։ Այսքանը երկրորդ տարբերակի համար, պահեք երրորդ տարբերակը, որովհետև արդեն անցնում ենք այնտեղ ևս էլի լավ ֆիքսվեք այդ ձեր ցանկության վրա, որ ևս աստղ ընկնի։ Հարգելի ընկերներ, երրորդ տարբերակը շատ հետաքրքիր է։ Ցանկությունը մի փոքր իրարից հեռու է և արանքում որևիցե նամակ է։ Հնարավոր է ցանկությունը կապված է որևիցե կամ կկատարվի որևիցե փաստաթղթից հետո, որևիցե տեղեկատվությունից հետո և այլն։ Այն ինչ-որ մի բան է, որը որ այստեղ ուշանում է, բայց շատ չնչին, և եթե տեսնում եք, ոչինչ չի ընկել։ Եթե դուք ինքներդ կնկատեք ինչ-որ մի բան, որը որ ես չեմ տեսել, որովհետև դե քարտեր ինձ համար անծանոթ են, դեռ պետք է ընտելանալ, ամենայն դեպս ուշադիր զննելուց հետո ոչինչ չեմ գտել, եթե դուք գտնեք, կարող եք գրել մեկնաբանությունում, այնտեղ առողջությունը կա, առողջության հետ կապված եթե ևս ինչ-որ բաներ եք պահել, ապա դա ևս տեղի կունենա, ում այստեղ լավանա, որովհետև մեկը նաև հաղթանակ, այո, այնտեղ հաղթանակն էլ կա, հաղթանակ մրցույթում, հաղթանակ լոտո, եթե խաղաք, առաջին տեղում, հա, դուք կարող եք լինել։ Եվ իհարկե նամակ կամ ինչ-որ մեկից եք նամակ սպասում, որ ձեզ գրի, ապա կգրի կամ փաստաթուղթ է, որը շատ կարևոր է, դրան եք սպասում, դա ևս կստանաք։ Այսքանը երրորդ տարբերակի համար շատ չնչին, ընդամենը մի որոշ ժամանակ է այստեղ ուշանում ձեր ցանկությունը։ Այսքանը երրորդ տարբերակի համար։ Հիմա պահեք չորրորդ տարբերակը։ Հարգելի ընկերներ, ինչպես տեսնում եք, չորրորդ տարբերակը ևս աստղ ընկավ, այնպես որ ևս բոլորիդ շնորհավորում եմ, աստղը լավ է տրամադրված մեր հանդեպ, առաջիններ և շատ լավ է տրամադրված, այնպես որ ուրախ եմ ձեր բոլորի համար։ Ձեր ցանկությունները կիրականանան, այն ինչ որ պահել եք հիմա։ Եվ շոպինգ, եթե ցանկանում եք առևտուր անել, գնալ, ձեզ համար նվերներ գնել կամ ձեզ համար իրեր գնել գարնանային, ամառային, ապա կկարողանաք։ Գումարը հեռու է, բայց կկարողանաք։ Եվ գործիքներ, սա կամ վերանորոգման սկիզբ է, դա ձեր տանը, կամ նաև գործիքներ են, որոնցով որ դուք պետք է աշխատեք։ Եթե ուզում եք գործիքներ գնել կամ ինչ-որ մեծ մեքենա, այսինքն գործի մեքենա, ոչ թե մեքենա, որ վարում են, այլ այնպիսի մեքենա, որ ինչ-որ մի բան է արտադրում։ Գործնական մեքենա, արտադրական է երևի ավելի շատ։ Դա ևս կկարողանաք գնել։ Այսքանը։ Եվս շնորհավորում եմ բոլորիդ, թող որ բոլորիդ ցանկությունները կատարվեն։